stadig dårlig som enktes. Ja. Ajo. Varvdes. Varvdes. Hadde vi drømt oss den gang med kjønt av en kare til tilbake til henne. Vaktene man bør ha vårt høstere. Tankene man bør sammen en barik. Jeg tankene man høstere. De grønne karapetjene heter til Karelia. I heter til Karelia. De grønne karapetjene varvdes. Varvdes. Ves når har vår med min barni hamar, hvor du kartar med kastisi barikås. Եվ եթե կարելի է, իմ տաք հինգամյակն է այսօր, իմ փոքրիկ քույրիկը հինգամյակ, ցանկանում է ինձ ողջունել իր փոքրիկ մանրաստեղծությունով, եթե կարելի է. Ամեցեք. Մորը սրտի հետ աշխարն եմ չափել, էլի մեծ է իր նա, մեծ է իր այգին, արև մաչքերին լույսն է նա թափել, Մուսնակ դարնալով որպած առաջքի։ Եվ հիմա քիչ է, թե աչքերը ստամ, թե սեղտս հանեմ ու տամ մայրիկիս։ Ախ, մայր։ Շարունակի, շարունակի։ Դե հիմա ամեն… Կերքելուց ինչպես կշտանա մայրը սպատկեն է մայր հայրենիքին։ Սնհակալի։ Ապրես։ Շնորհակալություն ձանգի համար։ Տասամյա այս երիտասարդ Ռոլանդ Սարգսյանը Շիրակի մարզի Աղին գյուղից երկար ճանապարհ է գտրել ու հասել ԱԼՄ հեռուստաընկերություն։ Քեզ հոգնած չես զգում։ Դրամատրությունը բարձր է։ Կարո՞ղ ես երգել սկսել հիմա, ինչ ես ներկայացնելու։ Ես այսօր կներկայացնեմ Սուրբ Սարգիս երգը։ Խնդրեմ։ Thank you.
ծամբամած իսկ ես թրչում վիրավոր դու երկինք ես ծամբամած դու երկինք ես Հինգ, 20 միավոր, շնորհավորում ենք ես, կեցցես։